Հարգելի հետևորդներ, ողջունում եմ բոլորին, ձեզ հետ Խաչիկն է, այսօր որոշել եմ պատրաստել տավարի մսով լանգետ և ցույց տալ ձեզ, թե ինչպես է այն պետք պատրաստել, որպեսզի ստացվի շատ համեղ և փափուկ։ Լանգետի համար մեզ այսօր անհրաժեշտ է ձեդ, բարակ կտրատված տավարի միս, որը պետք է լինի բարձր կարգի և առանց ջլերի, սոյայ սոս և սև պղպեղ։ Միսը ծայծելու համար նախատեսված հատուկ սարք, երկու պոլիեթիլինային դոպրակ, կասնենք պատրաստմանը, համապատասխան տախտակի վրա կդնենք առաջին դոպրակը, վրայից կդնենք մսի կտորը, վրայից երկրորդ դոպրակը։ Եվ կսկսենք այսպես զգուշորեն հանգիստ ծեծել միսը կողքերից, տանելով դեպի եզրեր, որպեսզի միսը լայնանա։ Որոշ ժամանակ անց կշրջենք միսը և կշարունակենք կատարել նույն գործողությունը։ Ահա այսպիսի բարակ, թափանցիկ մսի կտոր պետք է ստանանք, բայց պետք է անենք այնպես, որ միսը ոչ մի դեպքում չպատրվի, վրայից գավելացնենք սև պղպեղը, մյուս կողմից նույնպես, և վերջ առաջին կտորը պատրաստ է, նույն գործողությունը կատարում ենք մնացած կտորների հետ։ Կարող եք փորձել նաև նույն գործողությունը առանց տոպրակների, սակայն եթե չունեք համապատասխան փորձ այս ոլորտում, խորհուրդ չեմ տա։ Բոլոր կտորները պատրաստ են, այժմ կանցնենք լանգետը տապակելուն, համապատասխան թավայի մեջ կլցնենք ձեթը և կավելացնենք կտորները, կտապակենք յուրաքանչյուր կողմից այնքան, որ մսի գույնը փոխվի և պարբերաբար կշրջենք, մինչև բոլոր կողմերից միսը լավ կարմրի։ Լավ կարմրելուց հետո այս փուլում կավելացնենք սոյայ սոուսը։ Աղ չենք ավելացնի, քանի որ սոյայ սոուսը արդեն աղի է։ Եվս մեկ անգամ կշրջենք, որպեսզի մսի կտորները լավ համեմվեն սոյայ սոուսով։ Եվ վերջ, այս պարզ գործողությունների արդյունքում մենք կստանանք շատ համեղ լանգետ, ձեզ հետ Խաչիկներ, խնդրում եմ բաժանորդագրվել իմ ալիքին, սեղմել զանգակին, որպեսզի տեսնեք իմ նոր տեսանյութեր առաջինը, մինչ նոր հանդիպում։